եզակի իրադարձության մասին պիտի խոսենք։ Եզակի իր բնույթով, գերբնական բաղադրիչներով, տեսանելի փառքով, 1500 տարիների համադրությամբ, այսինքն տարբեր ժամանակաշրջաններում ապրած մարդկանց մեկտեղ գտնվելով, բավարար է այս տեղեկատվությունը, որ իմանաք ինչի մասն է խոսքը։ Ասում եք ոչ։ Աննախադեպ է, երբեք եղած չէ, եւ տեղի ունեցածը մետամորֆոսի է։ Սա էլ հունարեն բառ է, հավանաբար չհասկացաք։ Լավ, մի քիչ էլ տեղեկատվություն տանք ձեզ։ Մետամորֆոսի քիչ հետո կբացատրենք։ Եղած դեպքի մեջ բավականին հոգևոր խորհուրդներ կան բացված։ Պերիսցվալեբա։ Տեսնում եք։ Ձախ թևից արձագանքներ եկավ, ուրեմն ձախ կողմի թիվլիզեցի մեր եղբայրները եւ քույրերը արձագանքեցին։ Հիմա էլ ուրիշ մի բառ ասենք։ Թեղիրե շեկլ։ Ահան։ Հիմա էլ աջ թևի հարավ-արևմտյան մասից արձագանքներ եկան։ Իսկ հայաստանցիները եւ միջին արևելքից եկած մեր արևմտահայերը գաղափար չունեն, դեռ ինչի մասին ենք խոսում։ Այս դեպքը, այս իրադարձությունը Տեր Հիսուսի երկրորդ գալստյան նախապատկերն է։ Հիմա էլ պարզ եղավ, թե ոչ։ Եվ որպեսի որևէ մեկի մոտ անորոշ չմնա, եկեք կարդանք Աստծո սրբազան խոսքից։ Մատթեոսի ավետարան 16-րդ գլուխ 28 համարից մինչև 17-րդ գլխի 9 համարը։ Ճշմարիտ կսեմ ձեզ, թե հոս ներկա եղողներից մեկ քանիները կան, որոնք մահվան համը պիտի չառնեն, մինչև տեսնեն որդի մարդու իր թագավորությունով եկած։ 6 օր հետո Հիսուս իրեն հետ առավ Պետրոսը, Հակոբոսը եւ նրա եղբայրը Հովանեսը եւ նրանց բարձր լեռը հանեց առանձին։ Նրանց առջև այլակերպվեցավ եւ իր երեսը փայլեց արեգակի պես եւ իր հանդերձները ճերմակացան լույսի պես եւ ահա երևցան անոնց Մովսեսն ու Եղիան եւ իրենց հետ կխոսակցեին։ Խոսեցավ Պետրոս եւ ըսավ Հիսուսին. Տեր, աղեք է որ հոս կենանք, եթե կուզես 3 խրճիթ սարքենք, մեկը քեզ, մյուսը Մովսեսին եւ մեկը Եղիային։ Եվ նա դեռ կխոսեր լուսավոր ամպը նրանց վրա հովանի եղավ եւ ամպեն ձայնը եկավ ասելով. Դա է իմ սիրելի որդիս, ում որ հավանել եմ, նրան մտիկ արեք։ Աշակերտները երբ լսեցին, իրենց երեսների վրա ընկան եւ խիստ վախեցան։ Հիսուս մոտենալով դպավ անոնց եւ ասավ. Ելեք, մի վախեցեք։ Աչքերնին վերցուցին եւ մեկը չտեսան, այլ միայն Հիսուսը։ Հիմա արդեն պարզ է, հասկանալի է, որ դեպքի մասին ենք մենք խոսում։ Հիսուս այլակերպվեց։ Հիսուս փոխակերպվեց։ Մետամորֆոսի։ Հունարեն բառը դա է նշանակում, transfiguration անգլերենով եւ նաեւ преображение ռուսերենով։ Եվ քանի որ այլակերպվել բառը նաև բացական իմաստ ունի, դրա համար քարոզախոսության ամբողջ ընթացքում եւ լավ կլինի, որ այս դեպքի մասին երբ որ խոսում ենք, մշտապես ասենք Հիսուս Քրիստոսի պայծառակերպությունը։ Դեպքի նկարագրության մասին նաև կարող եք կարդալ Մատթեոս 9-րդ գլուխ 2-ից 12 եւ նաև Ղուկասու 9-րդ գլուխ 28-ից 36 համարները որոշակի միմյանց լրացնող են։ 6 օր հետո, ինչից 6 օր հետո, այն բանից, որ Տեր Հիսուս խոստացավ։ Եվ ինչ խոստացավ, որ այստեղ գտնվողներից մի քանիսը մահվան համը պիտի չառնեն, մինչև տեսնեն որդին մարդու իր թագավորությունով
եկած, այսինքն Հիսուս փառքին մեջ։ Բայց պիտի ասենք, որ այս երեք աշակերտները մահ տեսան, եւ Հիսուս այդպես էլ իր փառքով չհայտնվեց։ Եթե նման մարդկային տրամաբանություն միայն գործածենք, մենք կարող ենք ասել, որ սա մի սորական մի պատմություն էր եւ անգամ չենք կարող հասկանալ այս պատմության խորունկ իմաստը։ Հիսուս նշված աշակերտներին երեքին բարձրացրեց Թաբոր լեռը։ Գալիլեայի հարավում է 18 կիլոմետր Գալիլեայի ծովից արևմուտք եւ 575 մետր բարձրության վրա։ Պետրոս, Հովհաննես եւ Հակոբոս։ Ինչու այս երեքը։ Եվ ինչու ոչ մյուս աշակերտները, արդյոք նրանք անարժան էին եւ միայն այս երեքն էին արժանի։ Արդյոք Հիսուս կողմնապահություն աչառություն էր անում։ Ոչ եւ միանշանակ ոչ։ Այս երեքը ամենամոտն էին Հիսուսի հետ։ Հակոբոս 4:8 ինչ ասում. Տիրոջը մոտեցեք եւ նա ձեզ պիտի մոտենա։ Սա բոլոր հավատացողների համար է գրված։ Որքան որ Տիրոջը մոտենանք, այնքան Աստծո փառքը պիտի տեսնենք։ Որքան որ Տիրոջը մոտենանք, մեզ համար խորունկ պահված հոգևոր խորհուրդներ պիտի բացվեն։ Որքան որ Տիրոջը մոտենանք, մեր հոգևոր կյանքը պիտի ճոխանա։ Մոտենանք։ Ինչն է խանգարում։ Ամեն բան մեզանից է կախված։ Մեր ամեն մի քայլին Աստված տասնապատիկը եւ հարյուրապատիկը պիտի անի։ Միայն կամք է պետք գործադրել։ Տիրոջը մոտենանք։ Այս երեքը Տիրոջը ավելի մոտ էին, նրանց նվիրումը ավելի շատ էր եւ մշտապես տեսնում ենք Տեր Հիսուսի հետ եւ Հիսուս այս երեքին էր, որ այդ փառքը ցույց տվեց։ Ուրեմն այս տեղի ունեցած իրադարձությունը իր նախադեպը չունեցող է, մեկ անգամ կատարվեց։ Հիսուս ինչպես էր իր աշակերտների մեջ։ Վերևից էր նայում նրանց։ Իրենցից մեկի նման էր։ Դեռ ավելին։ Ծառայի կերպարանքով էր իրենց մեջ։ Եվ ասաց. ինձնից սովորեցեք, որ հեզ եմ ու սրտով խոնար։ Եթե աշակերտները միջ այդ արդեն Աստծուց ուզածի նման խոնարհություն ունենային, Հիսուս այս խոսքը նրանց չպիտի ասեր։ Ինձնից սովորեցեք, միջև մեր կյանքի վերջը մենք պետքություն ունենենք Տիրոջից խոնարհություն սովորելու։ Որպես դրա վառ ապացույց Հիսուս իր աշակերտների ոտքերը լվաց։ Ուրեմն փրկության գործի համար ծառայի կերպարանք, բայց ահա եկավ առիթը, որ աշակերտները իրենց վարդապետին պիտի տեսնեին փառքի մեջ, որպես Տեր պիտի տեսնեին, եւ նրա կարգավիճակը որպես թագավոր։ Հիսուս պայծառակերպվեց, երեսը փայլեց, արեգակի պես, հանդերձները ճերմակացան լույսի պես։ Հետաքրքիր է, անգամ այս դեպքի վերաբերյալ մարգարեությունների մեջ գրություն կա։ Եկեք կարդանք Սաղմոսած գրքից 104 Սաղմոսի առաջի երկու համարները։ Օրհնե Տերը, ով իմ անձս, ով Տեր, իմ Աստվածս, դու խիստ մեծ ես, փառք ու վայելչություն հագած ես, լույսը հանդերձի պես կհագնիս, երկինքը վարագույրի պես կտարածես։ Լույսը հանդերձի պես կհագնես։ Տեր Հիսուսի վրա ինչ տեսնվեց։ Իր հանդերձները ճերմակացան լույսի նման։ Այս փառքը, այս գեբնական երևույթը դեռևս նախքան Տեր Հիսուսի փառավորյալ մարմին հագնելն էր։ Փառավորյալ մարմին հագնելուց հետո մեկ անգամ եւս իր փառքը երևաց, որտեղ ենք այն գտնում, Հայտնություն
առաջի գլուխ 13-ից 18 համարներում տանը կարդացեք եւ այս երկու իրադարձությունների մեջ համատական դրեք, ընդհանրություններ կգտնեք, անշուշտ որ փառավորյալ մարմնով շատ ավելի տարբեր տեսավ եւ կարող ենք ասել, որ Հովանես Առաքյալը իրեն շատ երջանիկ պիտի զգար, որովհետեւ այդ երկու փառքերին էլ ինքը ներկա գտնվեց, մյուս երկու աշակերտները միայն այլակերպության, պայծառակերպության փառքին։ Տեսնում ենք, որ ուրիշ երկու անձնավորություններ էլ հայտնվեցին։ Ովքեր էին? Մովսեսը եւ Եղիան։ Եկեք հարցում տանք, ինչու Մովսեսը եւ Եղիան եւ ոչ հավատքի հայր Աբրահամը, ինչու Աբրահամը չկար, կամ Իսահակը, Հակոբը, Դավիթը, Աստծո սրտի համեմատ մեկը, ինչու նա չկար, կամ էլ Եսայի մարգարեն, որի գրած մարգարությունը հիրավի համարվում է որպես 5-րդ ավետարան, որի մեջ մենք գտնում ենք Տեր Հիսուսի կուսական ծնունդը, նրա խաչելությունը, նրա հարությունը, նրա փառքով գալ հազարամյա թագավորությունը միջև նոր երկինք ու նոր երկիր։ Այս հարցումի պատասխանը շատ պարզ է, որովհետև Մովսեսը ներկայացնում էր օրենքը, Եղիան ներկայացնում էր մարգարեությունները, եւ այս երկուսն էլ մատնանշում էին Մեսիային։ Ահա դրա համար էր, որպեսզի ամեն բան լիներ ամբողջական։ Հիսուս քանիցս ասաց. գրքերը քննեցեք, դրանք են, որ ինձ համար վկայում են։ Օրենքի գործը որն էր, ամենագլխավոր գործը։ Մեղավոր մարդու մեղավոր վիճակը բացահայտել եւ նաեւ բացահայտել նրա մահվան դատապարտված վիճակը, սակայն մի շատ կարևոր գործ, որի մասին Պողոս Առաքյալ Գաղատացիների մեջ է գրում, Գաղատացիներին գրած նամակ 3-րդ գլուխ 24 համար, օրենքը մեր դաստիարակը եղավ մեզ Քրիստոսին բերելու, օրենքը մեզ կրթեց, որ մենք Քրիստոսին գանք, որտեղ ուրիշ մեկով փրկություն չկա, ուրիշ անուն չկա, ոչ երկնքի մեջ, ոչ երկի վրա, որով կարողանանք փրկվել։ Տեր Հիսուս Քրիստոս, որպեսզի մենք հավատքով արդարանանք, օրենքի գործերով հնարավոր չէ արդարանալ, սակայն շնորհքով, հավատքի միջոցով։ Բոլոր մարգարեությունները մատնանշում էին Տեր Հիսուս Քրիստոսին որպես Տեր եւ Փրկիչ, որպես Մեսիա։ Հիսուսը, Մովսեսը եւ Եղիան միասին խոսում էին։ Ինչի մասին? Չի գրված այդ մասին, այնինչ որ կարդացինք։ Բայց Աստված եղել է մի պարագա, որ մեզ անորոշության մեջ թողնի։ Երբեք պատահական չէ, որ նշեցինք, այս դեպքի մասին գրված է նաև Մարկոսի եւ Ղուկասու ավետարաններում, եւ ահա Ղուկաս ավետանիչը այդ փոքրիկ նրբությունը, բայց շատ կարևոր մեզ հայտնում է Ղուկասու ավետարան 9-րդ գլուխ 30-31 համարները։ Ահա երկու մարդիկ իր հետ կխոսեին, որոնք Մովսեսն ու Եղիան էին, փառքով երևցած եւ անոր այս կյանքեն ելնելու վրայով կխոսեին, որ Երուսաղեմի մեջ պիտի կատարվեր։ Պարզ է հիմա։ Տեր Հիսուս նրանց հետ խոսում էր փրկության ծրագրի մասին, որ թե ինչպես Երուսաղեմում այդ դեպքերը պիտի տեղի ունենան, խաչը պիտի հանեն, ինքը մեռելներից հարություն պիտի առնի եւ փրկության գործը պիտի իրականացնի։ Եվս մեկ փաստ, որ Մատթեոսի ավետանին լրացնում է Ղուկասը եւ դա 32 համարն է, այնտեղ չկա գրված։ Պետրոս եւ անոր հետ եղողները քնով ծանրացած էին, երբ արթնացան, տեսան անոր փառքը եւ այն երկու մարդիկը, որ անոր հետ կեցած էին։ Ուրեմն Մատթեոս այդ մասին լրում է, բայց Ղուկաս ավետարանիչը այդ մասին հայտնում է։
Միջև այստեղ մեր սիրելի եղբայր Պետրոսը լուր է, բայց տեսել եք մի տեղ ինքը լուր մնա։ Վեշ չլսված բան է։ Լուրը ոչ այդպես կանգնես հնարավոր չէ, անշուշտ որ հնարավոր չէ։ Կարդում ենք 4 համարը։ Խոսեցավ Պետրոս եւ ասավ Հիսուսին. Տեր, աղեք է, որ հոս կենանք եւ եթե կուզես երեք խրճիթ շինենք հոս, մեկը քեզ, մեկը Մովսեսին, մյուսը Եղիային։ Հա։ Ինքը մտածում է, որ շատ հրաշալի մի առաջարկ է անում։ Ամենքի համար մի խրճիթ։ Խրճիթ։ Ինչպես հասկանանք խրճիթ։ Իզբուշկա։ Ոչ։ Tabernacle, որպես խորան, որպես տաղավար։ Եթե մենք կարդանք Ղևտացիների գիրք 23-րդ գլուխ 34-ից 42 համարը, տանը կարդացեք, բայց ես դրա բացատրությունը հիմա ձեզ կտամ։ Ամեն տարվա 7-րդ ամսվա ամսի 15-ից սկսած 7 օր շարունակաբար տաղավարած տոներ, որի ընթացքում ամեն օր զոհեր էր կատարվում եւ այդ զոհերը այրում են, որ կոչվում էր ողջակես։ Նաեւ առաջավորության հացի զոհերն էր կատարվում, նաեւ իրենց բերքից առաջի պտուղն էին բերում, որպես տիրոջը պատվելու միջոց եւ տոնախմբություն էր կատարվում։ Եվ ահա Պետրոս, ինչպես իր կյանքի մի շարք պարագաներում, ուզում էր լավ բան անել, բայց բանից պարզվեց, որ միայն մարդկային մտածելակերպն է այդ պահին գործում։ Մտածելով, որ Հիսուս մեզ հետ է, Մովսեսը Եղիան եկել, ինչ լավ առիթ է նոր տոնախմբություն ունենալու։ Եկեք այդ տաղավարները պատրաստենք եւ տոնախմբությունը անենք։ Այս 3 տաղավարներ շինելու գաղափարը իր մեջ պարունակում էր հետևյալը։ Սա նշանակում էր 3-ին նույն մակարդակի վրա դնել։ Պետրոսը չգիտակցելով էր այդ բանը խոսում, հետաքրքիր է Ղուկաս ավետանիչը ասում է, չգիտեր ինչ էր ասում։ Եվ հասկանալի է, որտեվ այդ փառքը նա որ տեսավ, ուղղակի շփոթվեց։ Ինքը շատ անկեղծ էր իր մտածումների մեջ, բայց շփոթվեց։ Այդ պահին 3-ին նույն մակարդակի վրա դրեց, քանի դեռ խոսում էր, մի լուսավոր ամպ նրան ծածկեց եւ երկնքից ձայն եկավ։ Սա իմ սիրելի որդին, ում որ հավանել եմ, նրան մտիկ արեք։ Այսինքն այդ երկուսը թեև հին ուխտի նշանավոր անձնավորություններ էին, բայց երբեք չհամարձակվես նրանց Տեր Հիսուսի հետ նույն մակարդակի վրա դնես։ Դեռ ավելին, Մովսես մարգարեն բազմության առջև 2-րդ օրինաց 18-րդ գլուխ 15 համար ասաց Աստված իմ եղբայրների միջից, ինչ? Մի նոր մեկին մարգարե պիտի հանի, ոչ թե ինքը, այլ նրան ուշադրություն դարձրեք, նա է խոստացվածը, որ պիտի գա։ Հայրը երկնքից խոսեց ու միջամտեց այդ պարագայում։ Այս դեպքում մեր միտք ինչ է գալիս, մի այսպիսի դեպք էլ տեղ ունեցավ, երբ որ Տեր Հիսուս գնաց Հովհաննես Մկրտիչից Հորդանան գետի մեջ մկրտվելու, Մատթեոս 3-րդ գլուխ, կարող եք կարդալ, եւ Սուրբ Հոգին աղավնակերպ իջավ նրա վրա եւ երկնքի ձայնը ինչ ասաց. Սա է իմ սիրելի որդիս, որում որ հավանել եմ։ Այնտեղ ով կար, Հովհաննես Մկրտիչ չէ, բայց նայեք սա է, ուրիշ մեկը չէ։ Աստված երբեք թույլ չի տա, որ իր որդուն մարդկանց հետ համատեն ու նույն մակարդակի դնեն։ Եթե համատություն պիտի լինի, միայն Քրիստոսի գերազանցությունը պիտի տեսնենք։ Ինչպես Եբրայեցի ամբողջ թուղթը ներկայացնում է Քրիստոսի գերազանցությունը, հին ուխտի կարգ ու սարքի ամեն ինչի վրա, նաև եթե կարդանք
Եբրայեցիս 3-րդ գլուխը 5 եւ 6 համարների մեջ այսպես է ներկայացված, որ Մովսեսը Աստծո տան մեջ հավատարիմ էր որպես ծառա, բայց Հիսուս տան վրա որպես որդի։ Հասկայական տարբերություն կա։ Հիսուս գերազանց է բոլոր անուններից։ Այս անունը գերիվեր է, որովհետև Հիսուս ադամորդի չէր։ Բայց մարդկային կերպարանքով հայտնվեց առանց Ադամի բնությանը հաղորդ լինելու, որպիսի մեղքերի եւ հանցանքների մեջ մեռած Ադամի սերունդին հավատքով Աստծո որդիներ դարձնի։ Ահա Տեր Հիսուսի կատարած գործը։ Հիսուս Քրիստոս կատարյալ մարդ է։ Ներկայով ենք խոսում, որովհետև ինքը հավիտենական է, չանցավ այդ բանը։ Միակ կատարյալը, ուրիշ մեկը կատարյալ չի եղել, չի էլ կարող լինել, քանի որ Ադամի սերունդ է։ Ինքն է միակ կատարյալ մարդը եւ անթերի Աստվածը, այսինքն միակ ճշմարիտ Աստվածը։ Ականատես Հովհաննես առաքյալը իր առաջի ընդհանրական թղթի 5-րդ գլուխ եւ 20 համարում գրում է. Հիսուս ինքն է ճշմարիտ Աստվածը եւ հավիտենական կյանքը։ Ուրեմն այս տեսարանը ինչ ազդեցություն թողեց։ Ինչ տեղի ունեցավ։ Աշակերտները խիստ վախեցան եւ իրենց երեսների վրա ընկան։ Սուրբ Աստծո տեսանելի ներկայության ազդեցությունը։ Եվ երբ որ մենք Տիրոջ առջև հավաքվում ենք պաշտամունքի համար, մշտապես գիտակցենք, ըստ Տիրոջ խոսքի, եթե 2-3 հոգիներ իմ անունովս հավաքվում են, ես այնտեղ եմ։ Մշտապես գիտակցենք եւ հավատանք, որ Տերը ներկա է, անտեսանելի, բայց ներկա է։ Իսկ այդ պարագային նրանք Տիրոջ տեսանելի ներկայությունը տեսան, Հիսուսի աստվածությունը տեսան, այդտեղ Հիսուս իր կարգավիճակը որպես թագավորությունով եկած, սա նախատիպարն էր հազարամյա թագավորության։ Եսայի մարգարեն մի փորձառություն ունեցավ, 6-րդ գլխում է գրում, ասում է, Ոզիա թագավորի մահվան տարին Տիրոջը տեսա, բարձր ու վերացած աթոռի վրա, եւ այնտեղ հայտնված սերով բեները շարունակ ու փոփոխակի երգում էին. Սուրբ ես, ով Տեր ամենակալ։ Եսային ինչ զգացողություն ունեցավ։ 5 համարում ասում է. ահա կորսվում եմ, իմ աչքերը զորքերի Տիրոջը թագավորին տեսան։ Այսպիսի մի փորձառություն ունեցավ նաև Եզեկիել մարգարեն, կարող եք կարդալ առաջի գլուխ 26-28 համարներում։ Իսկ դե այն ինչ որ Հովհաննես առաքյալը տեսավ, հայտնության առաջի գլխում գրեց, բոլորի համար երազանքի նման մի բան է։ Պատկերացնում եք Հիսուս Քրիստոսին տեսնել այդ փառքի մեջ, սարսափազդու էր, նրա աշկերը կրակի բոցի նման։ Այս պարագային էլ աշակերտները այդ ազդեցությունից գետին ընկան, Հիսուս ինչ արավ, մոտեցավ իրենց, ասավ, ելեք, մի վախեցեք, ելեք։ Երբ որ ելան, դրանից հետո այլևս Մովսեսը եւ Եղիան այնտեղ չէին։ Այսինքն ամեն բան մնաց այնպես, ինչպես պայծառակերպությունից առաջ էր։ Միջ այդ աշակերտները տեսել էին Տիրոջ խոնարհությունը, նրան տեսան նաև փառքի մեջ։ Ինչ հրաշալի մի առիթ, որպիսի գնային եւ ամենուրեք տարածեին, որ իրենք Հիսուսին փառքի մեջ տեսան։ Արժեր չէ։ Ուզում էին գնային։ Տեր Հիսուս շատ լավ գիտեր, որ այդ լուրը պիտի տարածվի ամենուրեք։ Արգիլեց նրանց։ Արգիլեց։ Եկեք կարդանք 9 համարը։
Մատթեոս 17:9 Երբ լեռեն վայր կիշնեին, Հիսուս պատվիրեց նրանց եւ ասաց. այս տեսիլքը մարդու մի պատմեք, միչև որդին մարդու մեռելներից հարություն առնի։ Բայց ինչու չպատմեն։ Եվ սա առաջի դեպքը չէր, որ Տեր Հիսուս ասում էր այս մասին որևէ մեկին չասեք։ Երբ որ մեկին բժշկեց, նրա ձեռքը չորացած էր, Մատթեոս 12-րդ գլուխ եւ 16 համար սաստիկ պատվիրեց որևէ մեկին չասել։ Այ հիմա գալիս է հարցումը. ինչու չասել։ Երկու պատճառով։ Առաջինը, որ մարդկանց ուշադրությունը չսևեռվի հրաշքների վրա, այլ այդ հրաշքները գործածվում էին պատգամը տանելու համար։ Ուրեմն այն հրաշքները, որ Հիսուս անում էր, դրանք ինքնանպատակ չէին, դրանց ամենակարևոր բաղադրիչը խոսքի տարածվելն էր, որովհետև շատերը հրաշքներ տեսան, բայց իրենց կյանքերի մեջ ոչինչ էլ չփոխվեց։ Հարուստ մեծատունը հայր Աբրամին ասաց Ղազարոսին ուղարկի, որ եղբայրներս հայտնի այստեղ չգան, ասաց եթե մեռելներն էլ հարություն առնեն ու գնան, մեկ է մարդիկ չեն հավատալու։ Հիսուս այդքան հրաշքներ արավ, դրանից հետո հարցնում էին. ինչ նշան ցույց կտաս, որ քեզ հավատանք։ Այսպես էլ անհավատություն։ Ուրեմն Հիսուսի համար ամենակարևորագույն արժեքը ներկայացնում էր խոսքը, որտեղ խոսքն է, որ մարդու կյանքն է փոխում։ Սակայն այդ հրաշքները խոսքի հետ միասին պիտի գնային, քանի դեռ եկեղեցին հաստատված չէր եւ այդ գործի համար էր, որ առաքյալները առաքվեցին աշխարհի բոլոր անկյունները գնալու, խոսքը տանելու, եկեղեցիներ հաստատելու, որ քրիստոնեությունը երկրի վրա հաստատվեր։ Սա առաջի կարևոր նշանը, իսկ երկրորդը կամ պատճառը ասենք, հետևյալն էր, որտեղ որ Հիսուս հավաքվում էր, գալիս էր, մշտապես բազմություն էր հավաքվում։ Եվ ահա, որպեսզի իրեն չմեղադրեն, որ այդ բազմությանը հավաքում է ապստամբություն կազմակերպելու համար, արդեն խոսում ասում են, այդ խռովարարը ամբողջ աշխարհի ետևից է գնում։ Ահա այս պատճառով էր, որ Տերը ասաց, որը մեկի բան մի պատմեք։ Լավ, այդպես էլ գնար։ Պատկերացնում եք, այս մասին ընդհանրապես չխոսվեր, մենք չենք իմանա այս հրաշալի պատմությունը։ Սակայն Տեր Հիսուս ասաց, երբ որ որդին մարդո մեռելներից հարություն առնի, այն ժամանակ պատմեք։ Պատմեցին թե ոչ։ Ով պատմեց, կարող եք ասել։ Ոչ։ Պետրոս առաքյալը խոսքը այս մասին է։ Բայց առաքելության մասին, այդ մասին կարդում ենք Պետրոս առաքյալ իր գրած երկրորդ նամակի առաջի գլուխ նախ 16-ից 18 կարդանք։ Վասնզի ոչ թե մենք վարդապետությամբ շինված առասպելների ետևից երթալով մեր Տեր Հիսուս Քրիստոսի զորությունն ու գալուստը ձեզ ցույց տվեցինք, հապա նրա մեծափառությանը ականատես եղանք, մեր աչքերով տեսանք։ Վասնզի ինքը հոր Աստծմեն փառք ու պատիվ առավ, այն մեծավայելչության փառքեն այսպիսի ձայն մը եկավ, թե դա է իմ սիրելի որդիս, ում որ հավանել եմ։ Եվ երկնքեն եկած այս ձայնը լսեցինք մենք, որ անոր հետ էինք Սուրբ լեռան վրա։ Պետրոս առաքյալը վկայեց եւ գրեց։ Պետրոս առաքյալը գրում է այս դեպքի մասին որպես անշահարկելի մի փաստ։ Սակայն շատ լավ գիտեին, որ կղերականները, հակառակորդները պիտի հերքեն այդ բանը եւ դրա համար ասում է մենք շինված առասպելներով չէ որ Քրիստոսի զորության փառքը ցույց տվեցինք։ Եթե այդպես լիներ կկոչվեին առասպելական, բայց նրա
Փառքին մենք ականատես եղանք։ Մեծափառություն, մեծ փառքերի Տեր, վեհափառ Տեր Հիսուս Քրիստոս, միայն դու ես վեհ փառքերի Տերը։ Այս փառքի մասին խոսեցին բոլոր մարգարեները, Հին ուխտի բոլոր գրությունները։ Այդ ամենը մենք համարում ենք որպես մարգարեական։ Կան առանձին մարգարեական գրություններ, ինչ է ծննդոցից սկսած մարգարեություններ չեն, անշուշտ որ։ Եկեք նաև Պետրոս Առաքյալի երկրորդ նամակ առաջի գլուխ 19-ից 21 համարներն էլ կարդանք։ Մարգարեական խոսքն էլ ունենք եւ ավելի հաստատուն է եւ աղեկ կանենք, եթե նրան ուշադրություն դարձնենք, որպես թե մութ տեղը լույս տվող ճրագիմը, որ ճանապարհ է ցույց տալիս։ Եվ այդ ճրագը, այդ լույսը Քրիստոսն է, տանում է Քրիստոսին։ Միջև ցորեկը լուսանա եւ արուսյակը սրտետնիտ մեջ ծագի, բայց առաջ սա գիտեք, թե գրքերու բոլոր մարգարեությունները իրենց հատուկ մեկնությունը չունեն։ Ինչպես սա պիտի հասկանանք։ Աղբյուրը նույնն է, Սուրբ Հոգին է տալիս, սակայն Աստված նաև հաշվի առնում ամեն մեկ անձնավորության կարողությունը։ Կարդում եք մարգարեական թղթերը, բոլորն էլ տարբեր տեսակի մարգարեություններ են, իրենց գրության ձևը անգամ խորհուրդների խորունկությունը։ Վասնզի մարգարեությունը երբեք մարդկանց կյանքի պես չտրվեցավ։ Ինչպես մարդիկ ուզեցին, հապա Աստծո սուրբ մարդիկ Սուրբ Հոգիից շարժված խոսեցին։ Ուրեմն մարգարեությունները նաև Տեր Հիսուսի փառքի վերաբերյալ իրականություն դարձան։ Ամեն ինչ վկայում է Տիրոջ փառքը։ Ամեն հին ուխտի գրությունները շուկն են գալիք լավագույնի եւ մատնանշում են գալիք Մեսիային։ Հիսուս իր հարությունից հետո հանկարծակի հայտնվեց երկու հոգու կողքին, ովքեր որ գնում էին ուր Էմաուս, Կղեոպասը եւ իր ընկերներ միասին, եւ նախ նրանց հանդիմանեց ինչի համար, նրանց թերահավատության համար, եւ հետո կարդանք Ղուկասու 24-րդ գլխից 25-ից 27 համարները։ Ով անմիտներ ու թուլասիրտներ, հավատալու այն բոլոր բաներին, որոնք մարգարեները խոսեցին։ Չէ որ Քրիստոս պետք էր այս չարչարանքները կրեր եւ իր փառքը մտներ, ու սկսելով Մովսեսից եւ բոլոր մարգարեներից կմեկներ անոնց, ինչ որ իր համար բոլոր գրքերի մեջ գրված էին։ Հիսուս նրանց ներկայացնում էր իր մասին գրվածները Մովսեսից սկսած եւ բոլոր մարգարեությունների մեջ։ Ուրեմն գրքերի մեջ գրվածները միայն գրվածներն են, որ արժանահավատ են, trustworthy։ Միայն վստահելի են գրությունները, ոչ թե սրա նրա երազատ տեսիլքային, հեքիաթային պատմությունները։ Գրված է, եւ Տեր Հիսուս էլ ասաց, գրված է իմ մասին։ Ուրեմն այն ինչ որ գրված է, վստահելի է, 100%-ով է։ Այստեղ մի ուրիշ խոսակցություն էլ տեղի ունեցավ, որ շատ կարևոր է, որ սրա վրա էլ մեկնություններ տանք, Մատթեոս 17-րդ գլուխ 10-ից 13 համարները։ Աշակերտները իրեն հարցրեցին. Ինչու համար դպիրները կսեն, թե պետք է որ առաջ Եղիան գա։ Պատասխան տվեց Հիսուս եւ ըսավ անոր. Հիրավի առաջ Եղիան կգա եւ ամեն բան կարգի կդնե։ Բայց ձեզի կսեմ, թե Եղիան արդեն եկած է եւ նրան չճանաչեցին, հապա ինչ որ ուզեցին երին անոր, նույնպես էլ որդին մարդու անոնցմե պիտի չարչարվի։ Այն ատեն հասկացան աշակերտները, թե Հովանես Մկրտիչի համար էր ասում։ Բայց ինչ է դուրս գալիս։ Առաջ պիտի Եղիան գա, եւ դա Մաղաքիայի մարգարության մեջ է գրված 4 գլուխ 5 համար,
Եվ Հիսուս ասում է, Եղիան արդեն եկած է, ինչպես թե Հիսուս Եղիային եւ Հովանես Մկրտիչին նույնացնում է։ Եկեք մի տեղից էլ կարդանք Մատթեոս 11-րդ գլուխ 10-ից 14 համարները, որ հավելյալ բացատրություն է մեզ տալիս, որպեսզի կարողանանք ամեն բան իր տեղը դնել։ Մատթեոս 11-րդ գլուխ 10-ից 14 Վասնզի ասիկա է, որու համար գրված է. ահա ես իմ դեսպանս կղրկեմ քու երեսիդ առջևեն, որ քու ճամփատ պիտի պատրաստե քու առջևդ, ճշմարիտ կսեմ ձեզի, կանանցից ծնվածների մեջ Հովանես Մկրտիչից մեծը ելած չէ, սակայն երկնքի թագավորության մեջ անոնցմե պստիկը անկե մեծ է։ Այսա որոշ չափով չհասկացողներին գայթակղության պատճառ է դառնում։ Հովանես Մկրտիչը այդպիսի մեծ մեկը սովորական մի հավատացյալից ավելի մեծ է, որն է սրա բացատրությունը։ Նոր կտականի շրջանին, եկեղեցու շրջանին, ամեն մի ճշմարիտ վերստին ծնված հավատացյալ հանդիսանում է Քրիստոսի հարսը։ Սակայն Հովանես Մկրտիչը եւ հին ուխտի հավատքի բոլոր հերոսներն էլ մեկտեղ, ինչպես Հովանես Մկրտիչը ասաց, ով որ հարց ունի Փեսան նա է։ Ես Փեսայի բարեկամն եմ եւ կողքից տեսնում եմ եւ ուրախանում եմ։ Ուրեմն Հովանես Մկրտիչը, որ կանգնած էր հին եւ նոր ուխտերի ջրբաժանին, հին ուխտին է պատկանում, հիմնավորապես թեև եկավ եւ Տեր Հիսուսի ճամփան պատրաստեց։ Ուրեմն նա հանդիսանում է Քրիստոսի բարեկամը, սակայն ձեզանից ամեն մեկը որպես Քրիստոսի հարսը։ Ու Հովանես Մկրտիչի օրեն միջև հիմա երկնքի թագավորությունը ուժով կառնվի եւ ուժեղներն են, որ կհափշտակեն զանեկա։ Վասնզի բոլոր մարգարեները եւ օրենքը միջև Հովանես մարգարեություններին, այսինքն ինքը վերջինը եղավ։ Եթե կուզեք ընդունել, անիկա է Եղիան, որ պիտի գար։ Ահա։ Այստեղ կարծես թե պատի առջև են կանգնում, ինչ է սա։ Արդյոք վերամանավորման գաղափարը կա այստեղ։ Հա, վերամանավորում։ Reincarnation Երբեք այս գաղափարը հնդկական կրոնից է գալիս, պիղծ գաղափար է։ Ըստ այդ գաղափարի մարդը մեռնելուց հետո իր հոգին կարող է մտնել ամեն ինչի մեջ։ Հաջորդ կյանքում կարող է հայտնվել մի գազանի մեջ, շնիկի մեջ, ծառի մեջ, ամենալավագույն դեպքում, եթե այս կյանքի մեջ իրեն լավագույն ձևով դրսևորեց, մարդու մեջ կարող է հայտնվել։ Ինչ սատանայական խորհուրդ է սա։ Ուրեմն Տեր Հիսուս ինչ ի նկատի ուներ, ասելով, որ Եղիան Հովանես Մկրտիչն է։ Ոչ թե անձը լավ հասկանանք, այլ նախանձավորությունը Տիրոջ առջև նրան ծառայելու համար։ Ինչպես Եղիայի կյանքի մեջ ենք մենք կարդում, չէ՞։ Ինչպիսին էր այդ կյանքը նրա, պայքարով անցավ։ Պայքար Աքաբի եւ նրա կրոջ այդ պիղծ կնոջ Հեզաբելի դեմ, Բահաղի 400, Աստարոֆտի 450 մարգարեները, հիշում եք, չէ՞ այդ բոլոր պատմությունները։ Այսինքն Տեր Հիսուս ներկայացնում էր, որ Հովանես Մկրտիչը եկավ Եղիա մարգարեի ունեցած նախանձավորությամբ Տիրոջ հանդեպ, նախանձավորություն։ Ինչ է սա? Zeal անգլերենով կամ eagerness, diligence, ռուսերենով усердие, рвение։ Այսպես եկավ։ Մենք ունենք այդ հոգին։ Տիրոջ հանդեպ մենք նախանձավորություն ունենք, որ իր փառքի համար ապրենք եւ ծառայենք եւ մասնակից լինենք իր թագավորության հաստատվելուն։ Երբ որ մենք մեր տները գնանք, ամեն մեկս եկեք մտածենք։ Ես ինչ կերպով եմ մասնակից լինում Տիրոջ թագավորության հաստատվելուն։ Ակտիվորեն ես Տիրոջ խոսքը տարածում եմ,
այդ խոսքի տարածմանը մասնակից լինում եմ։ Ինչ կերպերով։ Տերը թող ամեն մեկիս իմաստությունը եւ շնորհքը տա։ Հիմա պայծառակերպության հոգևոր խորհուրդները։ Տեր Հիսուսի երկրորդ փառավոր գալստյան նախատիպն է սա։ Հիսուս իր փառքի մեջ է։ Իր հանդերձները ջերմակացան եւ իր երեսը փայլեց արեգակի պես։ Իր կարգավիճակը այստեղ ինչ է։ Թագավորության մեջ ինչ պիտի լինի։ Թագավորած իր կարգավիճակը։ Մովսեսը նույնպես փառքի մեջ հայտնվեց։ Այդպես տեսանք, չէ՞։ Մովսեսը փառքի մեջ հայտնված։ Նա ներկայացնում է ննջած հավատացյալներին, որոնք նույնպես Աստծո թագավորության մեջ փառքի մեջ պիտի լինեն, փառավորյալ մարմնով պիտի լինեն։ Մատթեոս 13:43։ Այն ատեն արևի պես պիտի փայլեն արդարները, ովքեր են այդ արդարները։ Ոչ մի մեղ չի գործում, ինքը արդար է։ Ովքեր են։ Քրիստոսով արդարացածները իրենց հոր թագավորության մեջ։ Ուրեմն Մովսեսը ներկայացնում է ննջած հավատացյալներին։ Եղիան նույնպես փառքով հայտնվեց։ Հիմա մեկը կարող է ասել, ինչ գիտեք, կարդացինք այդպիսի բան չկար գրված։ Միթե չգրված բան ձեզ կասենք։ Իհարկե որ ոչ։ Կարդացեք Ղուկաս 9:30 լրացում։ Մովսեսը եւ Եղիան փառքով երևցան։ Հիշում եք Եղիան ինչպես երկինք գնաց 4 թագավորած 2:11 համար։ Մրիկով եւ հրեղեն կարգերով երկինք գնաց առանց մահ ճաշակելու։ Այսինքն այդ ընթացքում փոխվեց եւ մտավ երկինք։ Ուրեմն Եղիան ում է ներկայացնում հափշտակվող հավատացյալներին։ Ուրեմն թագավորության մեջ ում ունենք թագավորած Տեր Հիսուսին, ունենք ննջած հավատացյալներին եւ հափշտակվող հավատացյալներին։ Հափշտակություն, երբ որ ասում ենք, ինչ զգացողություն եք ունենում, ուզում եք որ Տերը շուտով գա, թե շատ գործեր կան, լավ վերջացնենք նոր գա, հա։ Ով Տեր, հենց այսօր արի։ Այս պաշտամունքը չավարտած արի։ Ուզում ենք պայծառ երեսը տեսնենք։ Առաջի Կորինթացիս 4:13-17 մեկ ակնթարթի մեջ պիտի հափշտակվենք եւ բոլոր վերստին ծնունդ ունեցող հավատացյալները աշխարհի բոլոր անկյուններից, բոլոր կղզիներից եւ որտեղ որ մարդիկ բնակվում են եւ այնտեղ հավատացյալ կա, պիտի հափշտակվեն բոլորը։ Պիտի փոխվենք մեկ ակնթարթի մեջ, երկինք պիտի գնանք, երկինք մտնելուց առաջ Քրիստոսի ատյանը, գործերի քննություն, երկրորդ Կորինթացիս 5:10 բոլորս Քրիստոսի ատյանում պիտի կանգնենք եւ ամեն մեկս պատասխան պիտի տա ինչ որ արել ենք, մարմնով թե բարին եւ թե չարը, հետո 7 տարի գառնուկի կոչունքը, որից հետո փառքով Տեր Հիսուսի հետ միասին եկի վրա պիտի իջնենք հազարամյա թագավորության համար։ Ուրեմն Հիսուս փառքի մեջ էր, Մովսեսը փառքի մեջ էր, Եղիան փառքի մեջ էր եւ խորհուրդները բերեցինք ձեզ։ Պետրոսը, Հակոբոսը եւ Հովանեսը այս պատմության մեջ իրենք փառքի մեջ էին։ Ոչ, քնել էին անգամ։ Սրանք ներկայացնում են փրկվող Իսրայելը, բայց ճիշտ հասկանանք։ Այն 1/3 մնացորդը, որ մեծ նեղության վերջում պիտի փրկվեն, Զաքարիա 12:10 իրենց խոցածին պիտի նայեն եւ ինչպես մեկը իր միածին, իր միակ որդու վրա կուլա, այսինքն կլացի, այդպես պիտի լացեն, տեսնելով Տեր Հիսուսին երկնքից եկող եւ ասում է այդ օրը Երուսաղեմի մեջ ապաշխարության մեծ լաց պիտի լինի։ Ուրեմն 1/3-ը, որտեվ 2/3-ը ների ձեռքով պիտի սպանվեն, Զաքարիա 13:8 կարդացեք։
Պատկերացնում եք, հрьяաներից 1/3-ը պիտի փրկվի։ Եթե հայությունից 1/3-ը փրկվի, մենք 24 ժամ կցատկրտենք ուրախությունից։ Դուք պատկերացնում եք դա ինչ թիվ է։ Այսօր նայում ենք մեր ժողովրդի վիճակը, անունով քրիստոնյա, քրիստոնյությունից այնքան հեռացած, ծեսերով ու ամեն տեսակ ավանդություններով խաբված, ով Տեր այցելի մեր ժողովրդին ողորմի։ Միակ հպարտություն առաջի քրիստոնյացն է։ Ինչ չոքուտ։ Բայց չգիտեք, որ առաջիններ հետիններ պիտի լինեն։ Եվ կորեացիների նման ժողովուրդը, հարավային Կորեան, անշուշտ, որ անցյալ դարի կեսերից են, որ քրիստոնյա են դարձել, այսօր նրանց բնակչության մի զգալի ստվար մաս նրանք ճշմարիտ վերստին ծնված քրիստոնյաներ են։ Ապա լեռից իջան Հիսուսը եւ այս աշակերտները, ստորոտում մարդիկ կային թե չէ, հսկայական բազմություն, մարդիկ ովքեր ընդհանրապես գաղափար չունեին, թե երկնքում ինչ, այսինքն ի նկատի ունենք լեռան վրա ինչ տեղի ունեցավ, ինչ հրաշք տեղի ունեցավ, ոչինչից տեղյակ չեն։ Եթե 14 համարը կարդաք, երբ ժողովրդին քով եկան, մարդը մոտեցավ անոր եւ ծունկի վրա գալով կսավ Տիրոջ ով Տեր որդուս ողորմի, այսինքն այդ մարդկանց միակ խնդրվածքը իրենց կենցաղային խնդրվածքներն էր եւ իրենք տեղյակ չեն։ Եվ այս բազմությունը ում է ներկայացնում նրանց ովքեր որ մեծ նեղության շրջանից մազապուրց, այսինքն չպիտի սպանվեն եւ պիտի մտնեն հազարամյա թագավորություն սորական իրենց մարդկային մարմնով եւ քանի որ Աստված հազարամյային մեծ փոփոխություններ պիտի բերի, այն ժամանակ մարդիկ պիտի երկարակյաց լինեն եւ եթե մեկը 100 տարեկանում մեռնի, պիտի ասեն երևի անեցքի եկավ, այսքան երիտասարդեր մահացավ։ Ուրեմն, պայծառակերպության ամբողջ տեսարանը Տեր Հիսուսի երկրորդ գալստյան եւ նրա հազարամյա թագավորությունը հաստատելու նախապատկերն է։ Լավ նյութ է, չէ՞ սա։ Հրաշալի նյութ է։ Եվ այս կանչելի իմաստալից հուսադրող հոգևոր խորհուրդներով լեցուն այս պատմությունը նույնացրել են, ասոցացրել են հեթանոսական, կռապաշտական մի տոնի հետ, որ կոչվում է վարդավառ։ Հա գնացեք խաչով ջուրը օրտնեք, թող իրար վրա լեցնեն հովանան, շոքեր եւ հովացան։ Ով հայորդի, եթե այդպես ես մտածում, խապված ես, խնդրում ենք քեզ, Տիրոջ արի, քրիստոնյա ես, Քրիստոսին հետևի, որպիսի նրա մեծափառությունը տեսնես, որպիսի հասկանաս, որ իծնե մեղավոր ես, քո մեջ մեղքն է բնակվում, որի պատճառով բազմաթիվ ու բազմապիսի մեղքեր գործել ես ու գործում ես, ու միջև կյանքիդ վերջ պիտի գործես, սակայն մեկ միջոց կա այդ մեղքերից ազատագրվելու եւ դժոխք չգնալու։ Ընդունի Տեր Հիսուս Քրիստոսին, հրավիրի կյանքիդ մեջ, ասա Տեր Հիսուս, քո իսկ բառերով, մտի քո սենյակդ եւ անկեղծությամբ նրան աղոթ կար, ասա, արի սրտիս մեջ, բնակվի իմ մեջ հոգիովդ, ինձ շնորհ արա, որ քեզ ճանաչեմ, եւ նրանք ովքեր որ փնտրում են, գտնում են, ովքեր որ դուռը թակում են, Աստված երբեք այդ դուռը փակ չի պահում։ Արա այդ քայլը, մեր սրտի մեծագույն փափագն է, որ մեր սիրելի հայ ժողովուրդը փրկության հասնի, մի զգալի զանգված, 1/3 հрьяաների պիտի փրկվեն մեծ նեղության շրջանի վերջում, որքան կուզենք, որ մեր հայրենակիցներն էլ այդ փրկությունը ունենան։ Այո, Տեր Հիսուս եկի վրա ծառայի նման ապրեց, նրան խաչը հանեցին, բայց նա երրորդ օրը մեռելներից հարություն առավ, հավիտյան կենդանի է, եւ նա իր փառքի մեջ է,
Եվ մի օր իր փառքով պիտի գա եւ երկի վրա հազարամյա թակարությունը պիտի հաստատի։ Նրանք, ովքեր որ ճշմարտապես Հիսուսին որպես Տեր եւ Փրկիչ ընդունել են, հազարամյա թակարության մեջ բաժին ունեն։ Աստված օրհնի այդպիսիներին, նրանք, ովքեր որ չունեն, Տերը թող գթա եւ ողորմի նրանք էլ այդ բաժինը գտնեն։ Հիսուսի անունով ամեն։ Աստված օրհնի իր խոսքը եւ ձեզանից ամեն մեկին ամեն։ Հիմա Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, Հայր Աստծո սերը եւ Սուրբ Հոգու հաղորդությունը Աստծո ժողովրդի հետ լինի։ Ամեն։